Մենք բարձր ենք գնահատում 2020 թվականից ի վեր ձեր անձնական հանձնառությունը Հայաստանի եւ Արցախի հարցում, որպես ֆրանսիական ծանրակշիռ քաղաքական գործիչ եւ ձեր ծավալած գործունեությունը որպես Սենատում Լեռնային Ղարաբաղի հարցով խմբի հիմնադիր նախագահ։ Նշել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանրապետականներ խմբակցության ղեկավար Բրունո Ռտայոյի հետ հանդիպմանը։ Բրունո Ռտայոն հայտնել է, որ Հայաստան կատարած վերջին այցը մտահոգիչ էր։ Սպառնալիքի տակ են ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլև Հայաստանի բնակիչները։ Նա հավելել է, որ ավտորիտարիզմն ու բռնապետությունը լուրջ հարցականի տակ են դրել ժողովրդավարության ուղով տարածաշրջանի զարգացումը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը նշել է, որ Հայաստանը գործընկերներից ակնկալում է շարունակական աջակցություն ու կոնկրետ քայլեր տարածաշրջանը ցնցումներից ու պատերազմից զերծ պահելու համար։ Հանդիպմանը քննարկվել են նաև համատեղ աշխատանքային օրակարգին առնչվող հարցեր։